Psalmos 33. Halleluja. Halleluja. Ցնցացեք դերով, ով արդարներ, ուղիղներին վայրում է օրդնություն։ Գոհացեք տիրոջից քնարով, տասը թելավոր սաղմոսարաններով, սաղմոս երգեցեք նրան, նոր երգ երգեցեք նրան, քնարը լավ նվագեցեք, ցնցության բարձր աղաղակով, որովհետև ուղիղ է տիրոջ խոսքը, և նրա ամեն գործերը հավատարմությունով են, նա արդարություն և իրավունք է սիրում, երկիրը լիքն է տիրոջ ողորմությունով, տիրոջ խոսքով երկինքը ստեղծվեց, և նրա բերանի հոգով նրա բոլոր զորքերը, նա ժողովում է ծովի ջրերը ինչպես ձեզ, և անդունդները դնում է ամբարներում, թող տիրոջից վախենա ամեն երկիր, թող նրանից սարսափեն աշխարհի ամեն բնակիչները, որովհետև նա ասեց և եղավ, նա հրամայեց և հաստատվեցավ, Տերը ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները և փչացնում է ժողովրդների մտածմունքները։ Բայց տիրոջ խորհուրդը հաստատ է հավիտյան, նրա սրտի մտածմունքները ազգից մինչև ազգ, երանի այն ազգին, որ նրա Աստված Տերն է, և այն ժողովրդին, որ նա իր համար ժառանգություն ընտրեց նրան։ Տերը նայում է երկնքից, տեսնում է մարդկանց ամեն որդիք, իր բնակության վայրից նայում է երկրի ամեն բնակիչների վրա, նրանց ամենի սիրտը ստեղծողը, նրանց ամեն գործերը տեսնողը, թագավորը չի փրկվում զորքի շատությունով, և հսկան չի պրծնում շատ զորությունով, սուտ է ձին փրկության համար, և իր շատ զորությունով չի ազատվում, ահա տիրոջ աչքը նրանից վախեցողների վրա է, և նրանց վրա, որ նրա ողորմությանն են սպասում, որ փրկի նրանց անձերը մահից և սովի ժամանակ նրանց կերակրի, մեր անձը նայում է տիրոջը, նա է մեր օգնությունն ու պահապանը, որովհետև նրանով ուրախանում է մեր սիրտը, որ մենք նրա սուրբ անունին ենք հուսացած, Տեր, քո ողորմությունը լինի մեզ վրա, ինչպես որ սպասում ենք քեզ, Հալելույա, Հալելույա, Հալելույա,